Դավ ջան, ինչ սիրուն ես։ Ես մեկ Դավիթիկը։ Ինչ գեղեցիկ է։ Ոնց որ մեծ տղա լինի։ Այստեղ կանգնիր, Դավ։ Այստեղ կանգնիր, մի հատ քեզ նկարեմ։ Ինչ սիրուն ես, Դավիթ։ Մի արա այդպես, գեղեցիկ կոստյումդ մի փչացրու։ Մի հատ ձեռքով բարևի։ Դե գնա, ես հեսա կգամ։ Այո, մենք այսօր նորից առիթ ենք, հավանում եք ստորիքս։ Մենք Դավիթիկի հետ եկել ենք Brand Park։ Ու ա պիցցա ենք բերել, Դավիթիկ այստեղ պիցցա է ուտում։ Պարկած չեն ուտում, կյանք։ Ուրի կտուտեմ։ Ասեմ, որ շատ լավ եղանակա, հիմա Դավիթիկը պիցցան կուտի, ու կիչնենք քայլելու։ Տեսնենք որտեղ կարա Դավիթիկը խաղա մի քիչ։ Վերջացրեցիր, Դավիթ։ Ջան, հա։ Ջաննա, նայում եմ, Դավիթ։ Մամի ասկացնեմ դեսքի։ Դավիթ, արի առաջանանք։ Դավիթ, այն կողմում էլ սիրուն տեսարան կա։ Արի գնանք մյուս կողմ։ Ինչի շավ էլ ջուրես։ Անյակ տես։ Գնա ճանք։ Ժողովուրդ, նայեք, ինչ հետաքրքիր է, ամբողջ այս հատվածը ջրի, պատված է կանաչ բույսով։ Ձկներ կան այտեղ։ Գալիս եմ։ Ու իրոք ձկներ կան, անգամ մեծ։ Մեջտեղում նայիր, Դավիթ։ Հենա, Դավ գնում է, նայիր, նայիր։ Բայց այնտեղ նաև ոսկե ձկնիկներ կան։ Մամ, նայ։ Հա, փոքր ձկներ շատ-շատ կան։ Հես են ձկները գալիս են դեպի քո կողմ։ Դե մի հատ ձուկ տուր ուտեն։ Չէ, ձկները գալիս են, որ քեզ ուտեն։ Չէ, չէ։ Մի արա, կընկնես ջուրը։ Կարելի կերակրել ձկներին։ Այս պարկում մինչև ժամը 9-ը կարող ես մնալ, դրանից հետո փակվում է։ Չնայած դեռ այն կողմերին չենք եղել, կարծում եմ երեխաներին խաղալու հրապարակ է կա։ Գնանք միասին կնայենք։ Ինչ ա, Դավիթ։ Օ, կրի ա, Դավիթիկը տեսել։ Մամի կկծում, հա? Գրի ա, ոչ, չի կծում։ Բայց ձեկները։ Ձեկներն էլ չեն կծում։ Ո՞նց է։ Իսկ ո՞նց։ Մեզ գաս։ Ես ստեյից գնամ մամիքով։ Որ ասեմ հակահավատաս։ Հա։ Չի կա, լարի գնացին։ Այ գնանք տեսնենք այնտեղ ինչ կա։ Այո, մեծ դաշտ է, ֆուտբոլի դաշտ է այնտեղ։ Մյուս անգամ ընկերներով գնդակով կգաք, Դավիթ, որ խաղաք։
Բարձացիր։ Հազիվ երեխան ծառա տեսել։ Մյուսը բարձացիր, Դավիթ։ Այն մյուսը կարող է հնարավոր լինի։ Հա, չի լինում։ Դե փորձիր։ Ազատություն Դավիթիկին, այսօր ինչ ուզում է թողանի։ Բողոքող չկա այգիում։ Նայեք, հենց ժամը 9-ը գալիս է, փակում են։ Այստեղից էինք մտել այգի։ Այդ դուրս գանք։ Հիմա գնում ենք այս այգի մյուս հատվածը բացահայտենք եւ ուսումնասիրենք, չէ՞ դա։ Տենանք։ Նայենք։ Մեր են տանաչների օրը։ Հա, երևի մոռացել եմ եկա այստեղ, բայց դիր այնտեղ, հա, խնդրում եմ։ Չէ, ուզում եմ տանը։ Իսկպես գնանք, նայենք այն կողմերում ինչ կա։ Ման, ճանա։ Կապույտորեր կա, տենց կապույտոր։ Չէ, չկա կյանք։ Գիտեք, խիա կանաչ, մենա կանաչների օր։ Որովհետև բան, սա կանաչա, կանաչա ծառը։ Մոտենում ենք խաղա հրապարակին։ Ինչն է այստեղ կարծա։ Դավիթ, այնտեղ լողալ չես կարող։ Շատ սաղր է։ Այստեղ այնքան հով է, որ տակ տեղ եմ փնտրում, նստեմ Դավիթիկը խաղա։ Արի Դավ ջան, արի դու խաղա։ Ինչ հետաքրքիր բան են լցրել, փայտը ամբողջը։ Ու փայտի հոտն էլ լավ զգացվում է, հաճելի է շատ։ Նայեք երեխաները այստեղ տանիքների վրա են վազվզում։ Հիմա Դավիթն էլ է ոգևորված, ուզում է բարձրանա։ Այս այգիում միայն հայեր են, ինչն էլ որ ողջում էլի է, թե չէ մեզ մոտ Գրիֆիթ պարկում։ Ինչ ազգասեր կա։ Եկել ենք Սանտա Մոնիկա բիչ, սա ափի վրայի տներն են։ Սեփական տներ են, հա, չէ՞ մա։ Այո, օրաբարձով կարող ես գալ, այստեղ մնալ։ Չէ, կարող ես վարձել։ Պարկինգի խնդիր կա, ամբողջը գրաված է։ Մենք գնում ենք այնտեղ, ատրակցիոնների տեղը, կարուսելների տեղը։ Ստա մոլ, հա՞։ Սա մոլն է, այո։ Դուրս ենք գալիս պարկինգից։ Սա Թեսլայի խանութն է։ Հա, վեսա դա։ Մանեն ռուլ է։ Այս Սանտա Մոնիկա քաղաքի ամենապիկ մասն է։ Հիմնականում այստեղ բրենդային խանութներ են, ռեստորաններ են, սրճարաններ են։ Իսկ մենք դեպի այն կողմ քայլենք, դեպի ծով։
O, ովկիանոս, ոչ թե ծով, գնացին։ Acum ești Davdian. Ինչի տակ քիչ ծառա, չէ՞ on. Շատ ավետ, բայց շատ սիրա։ Մամ, այ մեր հունները ինչ։ Իհարկե, մեր հունները շատ-շատ են։ Բայց կամուրջով իջնելու ենք դեպի ներքև։ Հսկող համակարգն էլ այստեղ։ Որ արդեն մեր հերթն է։ Հիմա կուշակում ենք, որ գույնի վրայա կանգնելու մեր հերթը։ Yellow. Ասել է Դավիթիկը, yellow, բեղին գույնի վրա։ Դավիթ, դու ճիշտ ես։ Սպասի։ Դավիթիկը կգրահեց, որ գույնի վրա ենք մենք նստել։ Սպասեց դեղին, դեղին էլ հասավ։ Ինչ հավեսա, շատ հավեսա, բարձրացա։ Հիմա գնում ենք Այսի։ Հիմա գնում ենք Գորգե։ Դավիթիկը շատ անհամբեր է։ Շատ է սիրում այս կարուսելը։ Մի հատ նայեք ինչ սիրուն են ալիքները։ Հետ սա, ստեղ պետք։
Abi sade. Արդեն հետ ենք գնում, լավ սառեցինք, աղավոր ցուրտը, Դավիթիկը երկու րոպե ավազների վրա խաղաց, վերկացանք, սա էլ Դավիթիկի համար էինք գնել, չհասցրեց լավ խաղացած ցուրտը, քամուց քշվածներն ենք, աղավոր քամի է, տեսնում եք չէ ինչ քամի է, նայք ինչ սիրում Մարիամուտը. Նայք ինչպես է ստացվել. Մոտեցնեմ, ավելի մանրամասն նայեք։ Նայեք, ինչքան գեղեցիկ է տորթը, ոնցո բմբուլներից հավաքած լինի։ Ինչպես է ստացվել, խնդրում եմ կոմենտներում կգրեք, սպասելու եմ ձեր կարծիքներին։